Հայաստանական հնարավորությունը եւ հեռանկարները Հայաստանում թեմա պրոբացիայի ծառայության ավակ մասնագետ Լիզա Ղիասյան, զբաղվածության պետական գործակալության տեղեկատվության ապահովման բաժնի գլխավոր մասնագետ Վահե Հարությունյան, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ Գայանե Հովակիմյան, իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՕԱԿ, Ռուբեն Դարփինյան, Հայաստանի Հանրապետության արտահայտատության քրեակատարողական ծառայության մեր հրավերին արձագանքելու համար առաջին հարցս իրավական նախաձեռնությունների կենտրոն ՀԿ-ի նախագահ Նարինե Հովանիսյանին, Տիկին Հովանիսյան, ներկայացրեք խնդրեմ զեկույցի արդյունքները, ըստ այդմ արդեն հարցերը կհնչեն, համեցեք։ Նախ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպության անունից հրավերը ընդունելու և այսօր ներկա գտնվելու համար, որովհետև վերջին տարիներին հատկապես քրեակատարողական համակարգում տեղի ունեցող փոփոխությունները հույս էին ներշնչում, որ ի վերջո ավելի կարծուն քայլեր են ձեռնարկվում փոփոխությունները տեսանելի մակարդակում արձանագրելու համար, և այս փուլում շատ կարևոր էր, որ նաև պետական և ինստիտուցիոնալ մակարդակում ավելի մեծ ուշադրություն է դարձվում ազատազրկված անձանց վերասոցիալականացմանը, որովհետև տարիներ շարունակ մենք ունեցել ենք այն պրակտիկան, երբ անձանց պարզապես փակել են թե կալանավորման, թե արդեն ազատազրկման դատապարտելու ձևով, փակել են քրեակատարողական հիմնարկներում, և իհարկե եղել են օրենսդրական երաշխիքներ, եղել են համապատասխան իրավական ակտեր, բայց պրակտիկայում մենք գործում քայլեր, որպես այդպիսին տարիներ շարունակ չենք արձանագրել։ Նաև հատկապես հետհեղափոխական Հայաստան այս փուլում շատ կարևոր էր ծրագրի իրականացման հնարավորություն ունենալու համար, որովհետև բավականին կարելի ասել արագ տեմպերով մենք տեսանք, որ և համաներումը որպես այդպիսին կիրառվեց, և պայմանական բաղաժամկետ ինստիտուտը սկսեց գալիորեն գործել, այսինքն գոնե քրեակատարողական հիմնարկները բեռնաթափելու առումով գործում քայլեր ձեռնարկվեցին, բայց նաև հենց այս փուլում ինչու ոչ ծրագրի իրականացումը թույլ տվեց նկատելու, որ այն ամենայնիվ մի քայլը պիտի զուգորդվի մեկ այլ տրամաբանական շարունակություն ներկայացնող քայլով, այն առումով, որ այդ մարդասիրական քայլը, որը դրսևորվում է անձանց օր առաջ ազատության մեջ հայտնվելու հնարավորություն տալով, դրա զուգահեռը պիտի լինի այն, որ համապատասխան գերատեսչությունների միջև համագործակցություն հիմնելով նաև անձանց զբաղվածությամբ, կրթությամբ ապահովելու, նրանց վերասոցիալականացման ուղղությամբ ավելի գործուն քայլեր ձեռնարկվեն։ Այս փուլում շատ կարևոր էր ծրագիրը իրականացնելու հնարավորություն ունենալը, և կազմակերպության անունից նաև շնորհակալություն ենք հայտնում հնարավորության համար։ Եթե մի փոքր ավելի կառուցվածքային առումով անդրադառնալու լինենք, թե մասնավորապես վերասոցիալականացման կոնտեքստում ինչն ենք դիտարկել, բնականաբար աշխատանքով և զբաղվածությամբ ապահովելու հնարավորությունները ինչպես քրեակատարողական հիմնարկի ներսում, այնպես էլ արդեն քրեակատարողական հիմնարկից դուրս գալու ժամանակ դիտարկել ենք, թե անձի զբաղվածությունը ապահովելու կոնտեքստում ինչ հնարավորություններ է ընձեռում քրեակատարողական հիմնարկը, մասնավորապես գրադարաններից օգտվելու, մարզասրահներից օգտվելու հնարավորություն, ինչ խնդիրներ մենք ունենք այն դեպքում, երբ անձինք օգտվում են զբոսանքի իրենց իրավունքից, ինչպես նաև ինչպես է ապահովում արտաքին աշխարհի հետ կապը, ինչ վիճակագրություն մենք ունենք և ինչ փոփոխություններ են եղել, որովհետև վերջին 18 թվականին բազմաթիվ օրենսդրական փոփոխություններ են եղել այդ ուղղությամբ, և այդ օրենսդրական փոփոխությունների պրակտիկ կիրառման մակարդակում ինչ խնդիրներ ենք մենք արձանագրում, որպիսի կիրառումը ավելի արդյունավետ լինի։ Շնորհակալություն, քանի որ բոլոր ծառայությունների ներկայացուցիչները ստեղության ներկա են, կխնդրենք յուրաքանչյուրին, եթե կարելի է հնարավորինս համառոտ 3 րոպեում տեղավորվել, որպեսզի կարողանանք նաև գործընկերներից հարցերի հնարավորություն տամ։ Պարոն Անդրանիկ Մանուկյանին հաջորդ հարցս ուղղում։ Պետությունը պարտավորություններ ունի բարեփոխումներ անցկացնել քրեակատարողական հիմնարկներում դատապարտյալների անազատության մեջ գտնվող քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը նաև պետության պարտավորություններից մեկը, սակայն միևնույն է անհրաժեշտություն են դառնում ջրամաշնորային ծրագրերով լրացուցիչ ուսումնասիրությունները, եթե կարելի է համաձայն ինչպես եք, ինչ սկզբունքով եք հատկացնում այդ ջրամաշնորհները։
Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում մարդու իրավունքների պաշտպանությունը, ինչպես գիտեք, բոլոր մեզ համար հատկապես ԱՄՆ-ի դեսպանատան համար առաջնայինություն է, եւ մեր բոլոր ժամանակային ծրագրերի պարագայում մենք նաեւ այդպես հիշում ենք, որ դա առաջնայինություն է, եւ ինքը մարդու իրավունքների պաշտպանությունը բավականին լայն ոլորտ է, եւ ինքը չի սահմանափակվում զուտ որոշակի խմբերի իրավունքների պաշտպանությամբ, եւ հատկապես նաեւ ազատազրկված անձանց իրավունքների պաշտպանությունը եւ իրենց համար իրենց վերասոցիալականացման համար իրականացող ծրագրերը նույնպես առաջնայինություն են մեզ համար։ Իրականում հարցը բավականին հետաքրքիր է։ Կարծում եմ պետությունը պարտավորություն ունի մարդու իրավունքների պաշտպանությունը ապահովելու գործում, բայց նաև մենք գիտենք, որ քաղաքասարակությունը եւս յուրահատուկ ուղերն ունի իր կատարելու այս գործում, եւ այս առումով մենք ունենք մի շարք դրամաշնորհային ծրագրեր, որոնք որ բաց կերպով միշտ մրցութային կարգով իրականացվում են, եւ քաղաքասարակության ներկայացուցիչները միշտ կարող են դիմել այդ դրամաշնորհային ծրագրերին եւ ստանալ աջակցություն որոշակի ծրագրեր իրականացնելու համար, որոնք որ ըստ էության խթան կհանդիսանան ավելի հետագա մեծ գործողությունների պլանների իրականացման համար։ Այդպես, իրականում օգտագործելով այս առիթը նշեմ, որ այս պահին մենք եւս երկու դրամաշնորհային ծրագրեր ունենք՝ ԱՄՆ շրջանավարտների դրամաշնորհային ծրագիրը եւ ժողովրդավարության հանձնաժողովի փոքր դրամաշնորհների ծրագիրը, եւ այս ծրագրերի համար մարդու իրավունքների պաշտպանությունը, քաղաքացիական կրթության տարածումը, ժողովրդավարական ինստիտուտների զարգացումը բոլոր առաջնահերթություններ են, եւ ըստ էության ԱՄՆ դեսպանատունը մշտապես աջակցում է քաղաքասարակության ներկայացուցիչների հետ այսպիսի պրոյեկտների իրականացման համար։ Հակառակորդության հաջորդ հարցերս արտադրության նախարարության հակակոռուպցիոն եւ քրեական քաղաքական մշակման վարչության պետ Արփի Սարգսյանին է ուղղված։ Հայաստանի Հանրապետության քրեական համակարգում իրավիճակի բարելավման նպատակով 2017 թվականների ռազմավարությունը մշակել արտադրության նախարարությունը, հետաքրքիր է բոլոր այս խնդիրները ներառված են եւ ինչպես եք իրականացնում այդ ռազմավարությունը։ Շնորհակալություն հարցադրումների համար։ Նախ կցանկանայի շնորհակալություն հայտնել եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատանը եւ նաեւ Նարային Հովանեսյան այս վելուծությունը իրականացնելու համար եւ արտահայտության նախարարության օժանդակելու համար, որովհետեւ չափազանց կարեւորվում են այսպիսի վելուծությունների իրականացումը եւ սա կարծես թե արդեն հետագայում նախարարության համար որոշակի ուղենիշային լուծումներ եւս հնարավորություն է տալիս նախանշել։ Նախ կցանկանայի մի փոքրիկ ճշգրտում, ռազմավարությունը ոչ թե 18-ից 28 թվականներին է վերաբերում, այլ 19-ից 23 թվականներին եւ ընդունվել է արդեն նոյեմբերին կառավարության կողմից հաստատվել է։ Պետք է նշեմ, որ բավական համապարփակ ռազմավարություն է եւ առաջին ռազմավարությունն է, որը համապարփակ կերպով անդրադարձ է կատարում թե քրեական ոլորտին, թե պրոբացիայի ոլորտին եւ նախանշում է երկու ոլորտներում էլ արկա բոլոր խնդիրները եւ կարծես թե բոլոր խնդիրների լուծման ուղված ամեն դեպքում առաջարկներ նախատեսում է միջոցառումների ցանկով։ Վելուծությունը, երբ որ նախնական տարբերակը իհարկե, ես հետո իհարկե կուսումնասիրեմ նաև վերջնական տարբերակը, արդեն քննարկեցինք։ Վելուծության նախնական տարբերակում կարծես թե արձանագրվել են այն բոլոր խնդիրները, որոնք արձանագրվել են ռազմավարությամբ։ Այսինքն վելուծությունը կարծես թե գալիս է չակերտավոր ասած վերահաստատելու կառավարության մոտեցումները, որովհետև այն բոլոր խնդիրները, որոնք արձանագրվել են վերասոցիալականացման գործընթացում, քրեական եւ պրոբացիայի ոլորտի ռազմավարությամբ արդեն իսկ թիրախավորված են, ընդ որում բավական մանրամասն եղանակով։ Ինչով է կարևորվում նմանատիպ վերլուծությունների իրականացումը նաև, որ քաղաքականության մշակումը ճիշտ է հանդիսանում է կառավարության, կարծես թե այսպես ասենք, չակերտավոր պարտականությունը, գործառույթը, բայց այս գործընթացում երբ ներգրավում են քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները, քաղաքականության մշակման գործընթացը դառնում է բավական հաշվետու, թափանցիկ եւ նաեւ մասնակցային, որովհետեւ քաղաքացիական հասարակության ներուժի օգտագործումը եւս կարեւոր է, շատ ու շատ փորձագետներ, հասարակական կազմակերպություններ ունեն, որոնք բավական, այսպես ասենք, կառուցողական առաջարկներով են հանդես գալիս եւ գալիս են օգնելու նաեւ պետությանը առավել թիրախավորված ռազմավարություն մշակելու կամ առավել թիրախավորված խնդիրներին լուծում տալու հարցում։ Պետք է նշեմ, որ արդեն Ստիկին Հովանեսյանն արձանագրեց, որ փոփոխություններ ունենք այս ոլորտում եւ կարելի է ասել առանցքային փոփոխություններ, որովհետեւ թե օրենսդրական մակարդակով, թե գործնական մակարդակով բավական քայլեր արդեն իսկ հասցրել ենք ձեռնարկել։ Խոսքը մասնավորապես օնակ վերաբերում է արտաքին աշխարհի հետ կապի ամրապնդմանը, կալանավորված անձիկ եւ դատապարտյալները եւ հատկապես օտարերկրյա դատապարտյալներն ու կալանավորված անձիկ հնարավորություն ունեն, որպիսի արտաքին աշխարհի հետ կապը պահպանեն, մերձավոր ազգականների հետ կապը պահպանեն, տեսազանգի հնարավորություն են արդեն իսկ ստացել դեռևս 18 թվականից եւ
բավական ակտիվ կերպով օգտագործում են իրենց այս իրավունքը եւ կարծում եմ սա եւս մի լուծում է, այլ ընտրանքային լուծում է այն բոլոր կանոնավորված անձանց եւ դատապարտյալների համար, որոնք օբյեկտիվորեն չեն կարողանում օգտագործել իրենց կարճատև տեսակցության հնարավորությունը կամ երկարատև տեսակցության հնարավորությունը. Քայլ առաջ կարելի է արձանագրել նաեւ ռեժիմների ճկուն փոփոխության տեսանկյունից, դուք բոլորդ կարծում եմ քաջատեղյակ եք, մենք հասցրել ենք արդեն բազմաթիվ անգամ քննարկել, որ ռեժիմների փոփոխության տեսանկյունից ծմահազատազրկման դատապարտված անձանց մասով առանցքային փոփոխություն ենք արձանագրել, եւ ծմահազատազրկման դատապարտված անձին այլևս կարող են պատիժել նաեւ բաց ուղիչ հիմնարկի պայմաններում։ Սա տարիների վեր քննարկված խնդիր էր, եւ մենք արձանագրում էինք, որ սեգրեգացիային առնչվող խնդիրներ ունենք, եւ նաեւ միջազգային կազմակերպություններն էին արձանագրել, եւ հասարակական կազմակերպությունները, եւ նաեւ մարդու իրավունքների պաշտպանը իր զեկույցներում բազմիցս այս հարցին առադարձել է, եւ ես պետք է ուրախությամբ նշեմ, որ մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի հետ համատեղ մենք մշակեցինք օրենսդրական փաթեթ, որն արդեն գործնականում կյանքի է կոչվում, վիճակագրական հակիրճ տվյալներ եթե ներկայացնեմ, որպեսզի կարողանանք հասկանալ այդ փոփոխությունը ինչքանով էր զուտ օրենսդրական եւ արդյոք գործնականում մենք չենք արձանագրել որևէ փոփոխություն։ Այս պահի դրությամբ 11 ծմահազատազրկման դատապարտված անձի ռեժիմը փոխվել փակից կիսափակ ուղիչ հիմնարկի տեսակի, եւ արդեն իսկ ունենք 3 ծմահազատազրկման դատապարտված անձ, ում ռեժիմը փոխվել է կիսափակից կիսաբացի։ Կարծում եմ ակնհայտ է, որ փոփոխություն առկա է ռեժիմների առումով, որովհետեւ նախկինում կարող էինք արձանագրել, որ հատուկեն թվոց մահազատազրկման դատապարտված անձի կարողանում էին պատիժել փակից անցնելով կիսափակ ուղիչ հիմնարկի տեսակի, բայց այժմ ունենք լիովին այլ պատկեր։ Ես ուզում եմ նաև մի կարևոր առաջընթաց արձանագրել կրթության իրավունքի տեսանկյունից։ Տարիների վեր քննարկման առարկա է դարձվել այն հանգամանքը, որ մենք հանրակրթություն քրեակատարողական հիմնարկներում չենք կարողանում իրականացնել կամ իրականացնում ենք միայն արդիք քրեակատարողական հիմնարկի շրջանակներում, արդիքի երեկոյան դպրոց պոակի հնարավորությունների սահմաններում իհարկե միայն, բայց արձանագրվեց փոփոխություն 2019 թվականի սեպտեմբերի 2-ից, եւ մենք կարողացանք լիցենզիաներ ունենալ իրավական կրթության եւ վերականգնողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի համար, այսպիսով ապահովելով հանրակրթության իրավունքի իրացման կայունությունը, որովհետեւ ունենք մասնագիտացված կայուն գործող մի կառույց, ով զբաղվելու էր արդեն քրեակատարողական հիմնարկներում մինչեւ 19 տարեկան անձանց հանրակրթության իրավունքի իրացմամբ։ Մի կարևոր հանգամանք, որը արձանագրել է եւ նախարարությունը եւ նաեւ վերլուծությունն է շեշտադրել, որ խնդիր ունենք, որ մինչեւ 19 տարեկան անձիկ են կարողանում ներգրավել հանրակրթության այս գործընթացը, բայց ռազմավարության շրջանակներում այս հարցը եւս թիրախավորել ենք եւ նախատեսում ենք, որ մեր գործընկերների կրթության, գիտության, սպորտի եւ մշակութի նախարարության հետ համագործակցության շրջանակներում դիտարկելու ենք 19 տարին լրացած անձանց նաև հանրակրթության իրականացման հնարավորությունը, որովհետև քրեակատարողական հիմնարկներում նախ պետք է հաշվի առնենք առանձնահատկությունները, անձանց առանձնահատկությունները, եւ նաեւ այն հանգամանքը, որ 19 տարին լրացած անձանց մոտ եւս առկա է որոշակի գրագիտության հետ կապված խնդիրներ, եւ այդ անձիկ պարզապես չեն կարող բաց մնալ այս դուրս մնալ այս գործընթացից եւ չօգտագործել իրենց կրթության իրավունքի իրացման հնարավորությունը, ինչը կարծում եմ բոլորս կգիսենք այն տեսակետը, որ կրթության իրավունքի իրացումը չափազանց մեծ նշանակություն ունի վերահսկողականացման գործընթացի արդյունավետ իրականացման համար։ Զբաղվածության մասով կարճ դիտարկում կանեմ եւ խոսքս կեզրափակեմ հետագայում արդեն հարցադրումների շրջանակներում կանադառնա։ Զբաղվածության մասով մենք եւս արձանագրել ենք, որ ունենք հիրավի զբաղվածության խնդիր։ Ոչ մեկ այս հանգամանքը չի վիճարկում, բայց այն, որ այս ուղությամբ եւս քայլեր տարվում են, սա եւս կարծում եմ փաստ է, որովհետեւ վիճակագրական տվյալները եւս կարող են փաստել, որ դատապարտյալները ներգրավում են վարձատրվող աշխատանքներում, չվարձատրվող աշխատանքներում, աջակցություն դատապարտյալին հիմնադրամն է գալիս օգնելու դատապարտյալներին լուծելու իրենց զբաղվածության խնդիրը։ Այդուհանդերձ մենք արձանագրել ենք, որ այնուամենայնիվ մենք չենք արձանագրել այն արդյունքը, որը կուզենայինք, որ արձանագրված լիներ։ Այդ է պատճառը, որ զբաղվածությունը թիրախավորվել է նաև քրեակատարողական ոլորտի ռազմավարությամբ, եւ մենք նախատեսում ենք այս ուղղությամբ զբաղվածության խցերն ապահովել, տարբեր արտադրամասերի կամ ջերմոցների միջոցով զբաղվածություն ապահովել քրեակատարողական հիմնարկներում, որպիսի այն անձիկ, ովքեր ներգրավում են աշխատանքներում, հասկանան, որ սա եւս մի կարևոր կոմպոնենտ է, որը կօգտագործվեն արդեն հետագայում տարբեր խրախուսական ինստիտուտներից օգտվելու շրջանակ։ Gracias.
Եվ ամփոփելով խոսքս կցանկանայի նշել, որ արդեն նշեցի, որ այս վերլուծությամբ վերահաստատվել է կարծես նախարարության կողմից արձանագրված խնդիրները եւ նաեւ մեր միջազգային գործընկերների ուշադրությունը կհրավիրեի այն հանգամանքին, որ քանի որ արդեն ունենք համապարփակ ռազմավարություն, որով արձանագրված են խնդիրները, այսինքն այդ no vote տարբերակից, փաստերն արձանագրելու տարբերակից, կարելի արդեն անցում կատարել no how տարբերակին, որպեսզի արդեն կոնկրետ խնդրին ուղված լուծումները կարողանանք նաեւ մեր գործընկերների հետ համատեղ քննարկել եւ լուծման արդեն ուղիները ավելի հստակ դետալային արձանագրել։ Իրականում շատ սովորաբար այն պրակտիկան տարիներ շարունակ, որոնք որ ունեցել են հասարակական կազմակերպությունները, այն է եղել, որ հանդես են եկել քննադատության կամ միգուցե նաեւ ընդդիմության դերից եւ պետությունը պարբերաբար պատասխան համեկնաբանություններով է հանդես եկել, բայց գործնականում այն առաջարկությունները, որոնք որ մշակվել են կամ այն խնդիրները, որոնք որ արձանագրվել են քաղաքացիական հասարակության կողմից, որպես այդպիսին պրակտիկ կիրառման հնարավորություն չեն ունեցել։ Իհարկե շատ մեզ համար շատ գնահատելի է այն, որ մենք այլևս չունենք այդ պրակտիկան եւ այն խնդիրները, որոնք որ արձանագրվում են, պետությունը տվյալ դեպքում իդեմս արդարադատության նախարարության պատրաստական է ընդունելու, որովհետև նաև այս պարագայում մեր խնդիրը այն չի լինում, որ մենք միայն արձանագրենք խնդիրները եւ հանդես գանք քննադատողի դիրքերից, այլ պարզապես մի փոքր ավելի ընդլայնում ենք, հա, խնդիրները ներկայացնելու մասշտաբները եւ փորձում ենք պետության ուշադրությունը կենտրոնացնել ավելի մանրամասների վրա։ Այս առումով իհարկե շատ ողջունելի է, որ ռազմավարության մեջ թիրախավորվել է եւ աշխատանքի եւ կրթության հարցը, և իհարկե հետագայում արդեն, երբ որ իրականացման փուլ արդեն կանցնենք, շատ կարևոր կլինի, որպիսի զբաղվածությունը հիմա, եթե մենք սուտ ուղակի արձանագրված արդյունքներին տեսնենք, հիմնականում հասպա աշխատանքային ծանրաբեռնվածությունը ավելի շատ, կարելի ասել, մի քանի քրեակատարողական հիմնարկներում է, առաջին տեղում Աբովյան քրեակատարողական հիմնարկն է։ Իհարկե շատ ողջունելի է, որ կանայք ունեն զբաղվածության հնարավորություն, բայց միևնույն ժամանակ շատ ցավալի է, որ տարիներ շարունակ Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկում պահվող ազատազրկված անձինք աշխատանքներում ներգրավվածության ցուցանիշ չունեն կամ մեկ կամ երկու դեպք կարելի արձանագրել, նույնը նաև կրթության դեպքում։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի երբ որ մենք խոսում ենք միջոցառումների ծավալները ընդլայնելու մասին, անպայման հաշվի առնենք, որ պիտի հավասարաչափ հնարավորություն ընձեռնվեն բոլոր քրեակատարողական հիմնարկներում պահվող անձանց, ու նաև հիմնական խնդիրներից մեկը, որը արձանագրել ենք, որ նմանատիպ աշխատանքներում կամ կրթական ծրագրերում սովորաբար ներգրավվում են դատապարտյալները եւ շատ քիչ դեպքերում կալանավորված անձինք։ Իհարկե կարող ենք ասել, որ կալանավորված անձանց դեպքում գործը դեռևս դատական փուլում է, չկա դատավճիռ, կարող է նաև չլինել դատավճիռ, այսինքն հիմնարկի համար երկարատև, իհարկե չակերտավոր ենք ասում, բայց երկարատև պլանավորում անել վերասոցիալականացման ուղղությամբ միգուցե այդքան նպատակահարմար չէ, որովհետև հնարավոր է դատավճիռ չկայացվի եւ անձը հայտնվի արդեն ազատության մեջ։ Բայց խնդիրը այն է, որ ազատազրկումը թեկուզ եւ 1 ամսով, թեկուզ եւ շատ կարճ ժամանակահատվածով ունենում է իր բացասական հետևանքները, որովհետև հասարակությունը չի ասում, այս անձը կալանավորվել է 10 օրով, ես իր նկատմամբ պակաս խտրական եմ վերաբերվում, իսկ այ երկրորդը, որը 15 տարի դատապարտված է եղել, ես իրեն ավելի խտրական եմ վերաբերվում։ Գիտենք, որ խնդիրը մեր հասարակության մեջ խտրական վերաբերմունքի առկայությունն է եւ հասարակական կյանքի բոլոր ոլորտներից անձին դուրս մղելը, երբ տվյալ անձը ունի արդեն ազատազրկվածի կարգավիճակը։ Եվս այդ մասին առավել հանգամանորեն կխոսի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացուցիչ Վահե Հարությունյան, համեցեք։ Նախև առաջ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ կազմակերպիչներին եւ մյուս բանախոսներին, քանի որ այսօր մենք շատ կարեւոր հարց ենք քննարկում՝ ազատությունից զրկված անձանց վերասոցիալականացման հետ կապված հարցերը, եւ ցանկանում եմ նշել, որ ազատությունից զրկվելով անձի մոտ նաեւ առաջանում են էական սահմանափակումներ այլ իրավունքների հետ կապված, սկսած նրա արտաքին աշխարհի հետ հաղորդակցման իրավունքի սահմանափակումից կրթության եւ աշխատանքի եւ մյուս բոլոր իրավունքների հետ կապված սահմանափակումներ են առաջանում, եւ այս առումով շատ կարեւոր է, որպեսզի ազատությունից զրկված անձը ազատազրկման վայրում հնարավորություն ունենա, հա, իր իրավունքները ապահովել
և այս կարգով շատ կարևոր է նրա հետ իրականացվող աշխատանքների հարցը։ Վերասոցիալական առումով առումով դա համալիր, հա, կարելի ասել գործողությունները պահանջում, սկսած արտաքին աշխարհի հետ կապի ապահովման ապահովումից, անձնակրթությունից, զբաղվածության ապահովումից եւ այս բոլոր հարցերը մշտապես եղել են մարդու իրավունքների պաշտպանի որպես կանխարգելման ազգային մեխանիզմի գործունեության հատուկ ուշադրության կենտրոնում, հա, այսպես կարելի ասել։ Մշտապես այդ հարցերը բարձրացվել են տարեկան զեկույցներում պաշտպանի և այս տարվա կապակցությամբ կարող եմ ասել, որ նկատելի է նաև պետության կողմից իրականացվող ողջունելի քայլերը, կոնկրետ վերասոցիալականացման ուղղված, այսպես արտահայտության նախարարության ներկայությունը արդեն ներկայացրեց ռազմավոր քերակատարողական և պրոբացիայի ոլորտում 2019-2020 թվականների ռազմավարությունը և միջոցառումների ծրագիրը, որը իրականում ներառում է շատ կարևոր հարցեր, ինչպես ազգային զերկված անձնակրթության իրավունքի ապահովումը, ինչպես ֆորմալ և ոչ ֆորմալ, այնպես էլ արտաքին աշխարհի հետ կապի։ Ի դեպ, արտաքին աշխարհի հետ կապի առումով մարդու իրավունքների պաշտպան և արդարության նախարարության համագործակցության արդյունքում արդեն իսկ ընդունվել է քերակատարողական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ նախատեսող նախագիծը, որով նախատեսվել է արդեն նաև կալանավորված անձանց երկարատերտեսակցությունների հնարավորություն, որը նախկինում ուղղակի օրենսդրական հնարավորության բացակայության պատճառով հնարավոր չէր կազմակերպել, ինչպես նաև կարճատև մեկնումների հնարավորությունը և նախագծով և արդեն գործող օրենսդրությամբ դա արդեն կապված չէ կոնկրետ անձի կողմից կատարված հանցագործության ծանրության աստիճանից, ինչը շատ դրական քայլեր են և ողջունելի է ու իրականացվել է։ Սակայն պետք է նաև նշեմ, որ այս բոլոր ուղղություններում և արտաքին աշխարհի հետ կապի և կրթության իրավունքի ապահովման և աշխատանքի և զբաղվածության ապահովման տեսանկյունից անհրաժեշտ են իրականացնել պարբերական աշխատանքներ և իրականացնել այն բոլոր ազատության զրկման քերակատարողական հիմնարկներում, բոլոր քերակատարողական հիմնարկներում պահվող անձանց համար հասանելի լինի այդ իրավունքների իրացման հնարավորությունները, ինչպես կրթության իրավունքի, քանի որ կրթության իրավունքի ապահովումը հիմա շատ ողջունելի է, որ իրականացվում է հանրակրթություն և քերակատարողական հիմնարկում պահվող անձիկ ունեն արդեն իսկ այդ հնարավորությունը, հա, ստանալու իրենց հանրակրթության իրավունքը, բայց ամեն դեպքում անհրաժեշտ է, որպեսզի ընդլայնել այդ հնարավորությունները և դրամադրել ավելի լայն շրջանակին։ Դրա հետ մեկտեղ շատ անգամ հնչում են այսպիսի տեսակետներ, եւ ազատությունից զրկված անձին իրենք ինքները չեն ցանկանում, հա, ներգրավել այդպիսի աշխատանքներում, թե դա լինի զբաղվածության, թե լինի կրթության։ Իրականում այդպիսի խնդիր կա եւ դա հնարավոր է, քանի որ երկար ժամանակով խնդիրը եղել է եւ բարդ է, հա, միանգամից անձանց ներգրավել այդպիսի միջոցառումներին, սակայն այստեղ նաեւ պետք է աշխատի խրախուսանքի, հա, մեխանիզմը, այսինքն այդ անձանց բոլոր հնարավոր կերպերով պետք է խրախուսել, որպեսզի նրանք մասնակցեն նման միջոցառումներին, և նաև դա պետք է ուրեմն իրանց մոտ առաջացնի մոտիվացիա, հա, որպեսզի նրանք մասնակցեն այդպիսի միջոցառումներին և տեսնեն դրա դրական հետևանքները, հա, կապած նրանց թե ուղիղ հիմնարկի տեսակի փոփոխման հարցով դեպի ավելի մեկուսացվածության ավելի ցածր մակարդակ ունեցող ուղիղ հիմնարկի, թե պայմանական վաղաժամկետ ազատման հարցերով և մնացած բոլոր տեսանկյուններից։ Եվ շատ կարևոր է, որպեսզի քերակատարողական հիմնարկներում, ինչպես արդեն Տիկին Հովանեսյանը նշեց, երբեմն հնարավորությունը չի նախաձեռնում կալանավորված անձանց, հա, ունենալու զբաղվածության և նաև կրթական ծրագրերին ընդգրկվելու միջոցառումներ։ Կրթության հետ կապած կարող եմ նաև ասել, որ շատ անգամ իրականացվում են դասընթացներ, ոչ ֆորմալ դասընթացներ, և դա շատ ողջունելի է, որ իրականացվում են, քանի որ դրանք նպատակ ունեն հետագայում, հա, անձանց հասարակություն վերաինտեգրելու, նրանց համար որոշակի հնարավորություններ առաջացնելու տեսանկյունից դրական ազդեցություն են թողնում, բայց շատ անգամ այդպիսի դասընթացները իրականացվում են հասարակական կազմակերպությունների ֆինանսավորման միջոցով և նրանց աջակցությամբ, ինչը իհարկե ողջունելի է քաղաքացիական հասարակության կողմից նման միտումը օժանդակելու, հա, պետությանը այս հարցում, սակայն նաև պետք են այնպիսի մեխանիզմներ մշակել, որպեսզի դա պարբերական լինի և դա նաև կախված չլինի այլ աջակցությունից և դա հնարավոր լինի շահունակական ապահովել։
Այս առումով նաև ցանկանում եմ նշել զբաղվածության տեսանկյունից նույն հարցի հետ կապված խնդիրը զբաղվածության տեսանկյունից արտահայտության նախարարության ներկայությունը արդեն նշեց, որ իրականում այո, զբաղվածության խնդիրը որքանով էլ փորձում են լուծել, ամեն դեպքում դա մնում է, քանի որ ազգությունից զրկված անձանց մեծամասնությունը իրականում ներգրավված չէ աշխատանքներում, սակայն սա այս հարցը պետք է ուշադրության կենտրոնում լինի, և դա շատ կարևոր է նաև, որ հենց ռազմավարությունում այդ ամրագրվել է իր համապատասխան վերստուգիչ չափանիշներով, որպեսզի հնարավոր լինի նաև վերահսկել դրա գործընթացը. Եվ նաև կարևոր է այլ տեսակի հաս զբաղվածության ոչ միայն աշխատանքի, այլ նաև տարբեր միջոցառումների կազմակերպումը, թե դա լինի կրթական միջոցառումների, թե այլ տեսակի միջոցառումների, մարզադահլիճներից օգտվելու հնարավորությունները, նաև քրեակտորական հիմնարկներում գրադարանների համալրվածությունը և դրանից օգտվելու հնարավորությունը, ինչը ինքնին շատ կարևոր է, և նորից երևի կրկնեմ, որ կարևորագույն հարցերից է խրախուսել ազգությունից զրկված անձանց այդ ամբողջից օգտվել։ Շնորհակալություն, Տիկին Ղիասյան, հաջորդ հարցս ձեզ եմ ուղում, զբաղվածության պետական գործակալության տեղեկատվության ապահովման բաժնի գլխավոր մասնագետն է Լիզա Ղիասյանը։ Գործազրկության մակարդակը Հայաստանում մոտ 30% է, կան հաշվարկներ ազատազրկված անձանցից քանի տոկոսն է գործազուրկ և ինչպես է լուծվում նրանց զբաղվածության խնդիրը։ Ասեմ, այդպիսի հետազոտություն չի արվում հատուկ ազատազրկման վայրերից դուրս եկած անձանց գործազրկության մակարդակը, իսկ կարող եմ մոտավոր թվեր ասեմ, որովհետև վերջին վերլուծությունները չեն արվել, սա 18-19 թվականի կեսերը, մինչև հունիս արված այսպեսի թվեր, ուրեմն ազատազրկման վայրերից վերադարձած անձիկ կենտրոններ են դիմել, ստացել խորհրդատվություն մեր զբաղվածության տարածքային 51 կենտրոններում, ընդամենը 74 անձ, որոնցից միայն 21-ն է հաշվառվել որպես աշխատանք փնտրող, այստեղ խորը խնդիրներ կան, ես հիմա կբացեմ, ուրեմն այս 21% տեղավորվել է աշխատանքի մեկը, պրովացիոն ծառայության շահառուներից դիմել է 81 հոգի, ստացել խորհրդատվություն, 69-ը արդեն հաշվարվել է, 4-ը աշխատանքի է տեղավորվել և 2-ը ծրագրերի միջոցով, պետական կարգավորման, զբաղվածության կարգավորման ծրագրերի միջոցով։ Մենք այսպես ամեն ինչ կարծեք, թե պետությունը պատրաստ է անել, ահա, այս շահառուների համար պայմաններ ստեղծել, բայց կան շատ խոր խնդիրներ, նախ իրենք խուսափում են դիմել զբաղվածության կենտրոններ, ուղղակի հոգեբանական խնդիրներ են, դիմողների զգալի մասը ունի շատ լուրջ առողջական խնդիրներ, շատ-շատ լուրջ, դա պետք է շտկել, հոգեբանների հետ պետք է, հոգեբանները իրենց հետ պետք է աշխատեն, այդ մարդկանց հանեն այդ ստրեսային վիճակներից, որովհետև մեծ մի զգալի մասը չի ուզում բնակվել նույն վայրում, որտեղ ինքը եղել է, ինքը գերադասում է մեկնել իր հարազատ վայրերից, ուղղակի որպեսզի այդ պատմությունը փակվի, չհիշեն, չհիշացնեն, դա ինձ թվում է լուրջ խնդիրներ են, մյուս մասը ուղղակի հոգեբանորեն պատրաստ չի ինչ-որ զբաղվել, աշխատել, ինչ-որ չգիտեմ, կամ գուցե դիմել, այ երեք մի դիմում ատուկար, ես ուզում էի ճշտել ինքը որտեղ է բնակվում, որպեսզի դիմումը ուղարկվեր համապատասխան կենտրոն, ոստիկանության կապիտաներ նախկին ու եղել, 10 տարի ազատազրկման վայրում է եղել, և շատ, ասում է ինձ համար շատ նսեմացուցիչ է, որ ես դիմել եմ, բայց ես ստիպված եմ բնակվել ու տեղ չունեմ, փողոցում եմ բնակվում, նախկին Երևանում բնակիչ է եղել, ինձ ուղղակի կացարան է պետք, այդ կացարանի խնդիրը ունեն շատ-շատերը, շատ, ինձ թվում է այս խնդիրները բոլորը պետք է հաշվի առնել և մարդուն ազատություն ուղարկելուց առաջ երևի թե վերլուծել, հա ինքը որտեղ է բնակվելու, ինչ առողջական պրոբլեմներ ունի, աշխատել քրեակատարողական հիմնարկները բարելավում են պայմանները, ավելի երևի հետևողական լինեն, հետևել այդ մարդկանց առողջությանը, ինչ-որ պրոբլեմներով ուղղակի այսպես միայն զբաղվածությունը չի կարող այդ բոլոր հարցերը լուծի, ասեմ, որ իրենք կենտրոնները պատրաստական են, բայց շատ մեծ խնդիր կա գործատուների շրջանում, որովհետև գործատուները խտրականություն են դրսևորում և իրենք վախ են մեն, ռիսկ ունեն,
խուսափում են այդ մարդկանց ընդունել աշխատանքի։ Այնպես որ պետք է լուրջ աշխատանքներ տանել նաև գործատունների շրջանում, դարվում են նույնպես այսքանը, եթե կան խնդիր։ Հաջորդ հարցերս ձեզ, այսինքն զբաղվածություն ունենալու համար որոշակի կրթություն, հմտություններ պետք, ինչպես է նրանց իրավունքը պահպանվում կրթություն ստանալու։ Շարունակելով իմ գործընկերների խոսքը և անդրադառնալով նաև այն բախումներին կամ այն խնդիրներին, որ անձինք դուրս են գալիս, ունենում են դուրս գալուց հետո, ասեմ, որ իրական մեզ համար կրթությունը միջոց է անձին դուրս գալուց հետո հնարավորինս որոշակի հմտություններով, առաջնային գիտելիքներով ապահովելու համար։ Եվ այո, այսօրվա աշխատաշուկան բավականին խիստ է, այսինքն պահանջում է շատ մրցունակ հմտություններ, գիտեք, կան մասնագիտական հմտություններ, կան soft skills կոչվածը, փափուկ հմտություններ կոչվածը, որոնք պահանջում են ոչ միայն գրագիտություն, որոշակի մասնագիտական հմտություն, այլև ճկունություն, ինչպես դիմել գործատուին, ինչպես գտնել գործատուին, ինչպես կարողանալ անցնել այդ փորձաշրջանը։ Եվ դա է պատճառը, որ մենք անցել ենք կրթության այն մոդելին, որը ոչ ֆորմալ կրթությունն է, որովհետև միջազգային պրակտիկան ցույց է տալիս, որ լավագույնս կատարողական հիմնարկներում դրանք այն դասընթացներն են, որոնք իրենց մեջ ներառում են տարբեր բաղադրիչներ։ Ներկայացնեմ մեր հիմնական կրթական ծրագիրը, այն ունի 3 բաղադրիչ և ուղղված է 3 կոնկրետ խնդիրների։ Առաջինը հոգեբանական հարմարման խնդիր կամ բաղադրիչը ունի, այսինքն ինչպես անձին հնարավորություն տալ ազատվելուց հետո ձեռք բերել այդ հոգեբանական կամ հաղորդակցության հիմնական միջոցները։ Երկրորդ բաղադրիչը արվեստի բաղադրիչն է, որովհետև մենք հավատում ենք, որ արվեստը լավագույն միջոցն է մարդու մեջ լուսավորը վերծացնելու և տեսնելու, և հետաքրքիր է, որ այս ծրագիրը նույնիսկ միջազգային պրակտիկայում ճանաչվել է որպես արտ թերապիայի կամ կրթական ծրագիր, կրթական նորարարության այսպես լավագույն ծրագրերից մեկը, և երրորդ բաղադրիչը կոնկրետ հմտություններն են, օրինակ լեզվի կրթություն, օրինակ համակարգչային գիտելիքներ, ձեռներեցություն։ Ինչու նման համալիր մոտեցում, որովհետև ճիշտ նշեցիք, որ խնդիրները մեկը չեն, և միայն մեկ ավանդական կամ դասական տրադիցիոն կրթությունը, օրինակ տալ մարդուն բարձրագույն կրթություն, չի լուծելու այդ խնդիրը, եթե կան այնտեղ խորքային խնդիրներ, ադապտացիայի խնդիր, ինքնավստահության հետ կապված, հաղորդակցության հետ կապված։ Դրա համար մենք փորձել ենք տարբեր բաղադրիչներ դնել մեկ համալիր ծրագրի մեջ, բայց իհարկե էստեղ էլ ունենք մարտահրավեր, և առաջին մարտահրավերն այն է, որ դեռևս այդ ծրագրերը իրականացվում են 2 հիմնարկներում՝ Աբովյան և Արմավիր։ Հունվարից մենք ակնկալում ենք, որ կունենանք ծրագիրը Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում, որովհետև այնտեղ շատ լուրջ խնդիր կա, հատկապես նախկին զինվորական, բարձրագույն կրթություն ունեցող մարդկանց վերավորակավորման, հա, եթե այսպես կարելի է կոչել, նոր հմտություններ տալու, քանի որ այդ դեպքը լավ օրինակ էր, որ նախկին զինվորականները, որոնք չեն կարողանալու իրենց զինվորական կարիերան առաջա իրականացնեն, բայց դուրս գալուց հետո կարիք ունեն ինչ-որ լրացուցիչ կամ նոր սկիզբ ունենալու, հետևապես մեր գնահատումները ցույց են տալիս, որ շատ կարևոր է նաև այդ հիմնարկում իրականացնել կրթական ծրագիր։ Արդեն իմ գործընկերոջ կողմից նշվեց, որ կրթական բաղադրիչը բավականին մեծ է ռազմավարության մեջ, և սա շատ կարևոր է, և մենք ակնկալում ենք, որ ռազմավարության յուրաքանչյուր կետի իրականացման շնորհիվ, դրա արդյունքում պետության կողմից համապատասխան ֆինանսներ տրամադրելու արդյունքում մենք ունենանք ոչ թե 2-3 հիմնարկ, այլ մենք կարողանանք ծածկել բոլոր քրեակատարողական հիմնարկները։ Եվ այստեղ երկրորդ նաև խնդիրը կա, որովհետև երբ որ դու ծառայություն ես մատուցում, կրթական ծառայություն ես մատուցում 2 հիմնարկում, մի տեսակ խտրականություն է ստացվում նաև այն անձանց նկատմամբ, ովքեր այդ հիմնարկներում չեն, օրինակ երբ որ անձը սևանում է և չի կարողանում օգտվել իր կրթության իրավունքից։ Մյուս կողմից ասեմ, ինչ կապ կա կրթության, արդեն ասացի, կրթության և իհարկե աշխատաշուկայի միջև կապը, որ մեր կրթությունը բավականին
գործնական միջոցներ, գործնական գիտելիք եւ հմտություն տրամադրելուն է միտված, բայց մենք շատ ավելին ենք նայում, որ ոչ միայն ունենանք կրթություն, այլև ունենանք աջակցության այսպես մոդել, վերականգնողական համայնքային մոդելների պրակտիկան զարգացնենք համայնքներում, որտեղ անձը, որը պատիժը կրելով ավարտել է իր, հա, ավարտել եւ դուրս է եկել հիմնարկից, կստանա այդ նշված հոգեբանի աջակցությունը, սոցիալական աշխատողի աջակցությունը համայնքում, կամ այն համայնքում, որտեղ ինքը ցանկանում է ապրել, որովհետեւ այո, հաճախ իրենք նաեւ փոխում են բնակավայրը, եւ այլևս կդիմի զբաղվածության ծառայություն ոչ թե բոլոր խնդիրներով, վախերով, դժվարություններով, և դրա համար էլ մեծ չէ ցուցանիշը, ցուցանիշը տարիներ շարունակ շատ ավելի նվազ էր, հիմա գոնե մի քիչ առաջ ընթաց կա, բայց դեռևս այն չինչ մենք ուզում ենք, այսինքն գրանցված եւ աշխատանք փնտրող եւ արդեն աշխատող մարդկանց թիվը, բայց եթե մենք ունենանք այդ մոդելը, կիրարկվող մոդելը, որ մարդուն պատրաստենք նաեւ խտրականությանը դիմադրելուն, ինքը պատրաստ լինի, որ գործատուն պիտի մերժի, ինքը պատրաստ լինի, որ ինչպես կարող է գործատուի հետ հաղորդակցվել, ապա մենք ունենանք ավելի բարձր զբաղվածություն։ Եվ ասեմ, մոդելը անձնական անհատական դեպքերով փորձարկվել է։ Այն մարդիկ, ովքեր կրթական ծրագրերի մասնակիցն են, մեր շահառուներն են, նույնիսկ ազատությունից, արդեն ազատության մեջ լինելու դեպքում, երբ որ ունեն մեր խնդիրներ, մեր կենտրոնը շատ բաց է, գալիս են ամենափոքր հարցի շուրջ, հոգեբանական աջակցություն են ստանում, սոցիալական աշխատողի այսպես աջակցություն են ստանում, այսինքն մոդելը բավականին փորձարկված է, բայց խնդիր ունենք այն տարածելու Հայաստանի ողջ տարածքում։ Կան ծառայության շտաբի պետն է, քրեակատարողական հիմնարկներում միջավայրը որքանով է նպաստավոր իրականացնելու բոլոր այն գործառույթները, որոնք նշեցին պատասխանատուները, ոլորտների կրթություն, առողջապահություն, զբաղվածություն, մարդու իրավունքներ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, նշեմ, որ քրեակատարական ծառայությունը շատ կարևոր է եւ գնահատում է նմանատիպ հանդիպումները, ինչպես նաեւ գնահատում է եւ նույնպես կարևորում է հասարակական կազմակերպությունների կողմից իրականացված վերլուծությունները եւ քննարկումներն ու հանդիպումները եւս։ Նախ տեղեկացնեմ, որ ինչ վերաբերում մի քանի անդրադարձ կատարեմ իմ գործընկերների կողմից հնչեցված խնդիրներին, վերացոցիալականացման ուղղված աշխատանքները, ինչպես Տիկին Սարգսյանը արդեն նշեց, շատ փոփոխություններ եւ շատ դրական տեղաշարժ կարող ենք արդեն իսկ արձանագրել, թե որ ես դրական դաշտում, թե ընդհանուր կատարված աշխատանքների։ Հավելեմ, որ նույն ծմաների մասով կարող եմ ասել, որ տեսակությունների քանակը ծմաների համար կրկնապատկվել է, դա արդեն իսկ դրական շարժ է, եւ նշեմ, որ դա չի սահմանվում 6 եւ 2 6 կարճատև 2 երկարատև, այլ առնվազն եւ բոլոր տեսակությունների մասով ցանկացած դատապարտալի կամ կալանավորի համար դա նշվում է որպես առնվազն, որպես խրախուսան կարող է տրամադրվել եւ ավելին դրական վարկագից արձանագրելու դեպքում։ Ինչ վերաբերվում է մշակութային կամ այլ ծրագրերին մասնակցելու իրանց մոտիվացիային, նշեմ, որ քանի որ մենք անցել ենք բալային համակարգի պայմանական վարժանքի ազատման, իրենք արդեն շահագրգռված են դրական բալեր ստանալու եւ բնականաբար ավելի մոտ կլինի իրանց պայմանական վարժանքի ազատման խնդիրը։ Նույն մասով կարող եմ ասել, որ աշխատանքների տրամադրման աշխատանքով ապահովելու դատապարտերներին եւ դատապարտերներին հիմնականում մենք ունենք խնդիր։ Խնդիրը կանոնանալով, որ քրեակատարական ծառայությունը ինքը իրավասու չի ներգրավել մասնավոր կազմակերպություններին, որոնք ներդրում կատարեն քրեակատարական հիմնարկում եւ ինքը կազմակերպել աշխատանքը, դա պետք է արվի համատեղ դատապարտերների աջակցման հիմնադրամի հետ միասին, որի ուղղությամբ աշխատանքներ տարվում են ներկապային ուսումնասիրումը միջազգային փորձը նմանատիպ կառույցների, քրեակատարական հիմնարկների, եւ նշեմ, որ որոշ երկրներում աշխատանքը պարտադիր է։ Մեր պարագայում մենք չենք կարող պատադել աշխատանքի, մեր մոտ պետք է լինի շահագրգռելու որոշակի ինչ-որ քայլեր, դա լինի աշխատավարձի տեսքով կամ նույն պայմանական վաղաժամկետի բալերի ավելացման նմանատիպ ինչ-որ բանի։ Դատապարտության արժացման հիմնադրամի հետ քննարկումներ տարվում են մասնավոր
կազմակերպությունների ներգրավելու, նույնիսկ պես տիկնսարքսան նշեց ջերմոցներ կամ որոշակի ինչ-որ արտադրանք հիմնելու հիմնարկներում, ու դա մեր համար շատ կարևոր է, քանի որ որքան որ դատապարտյալները զբաղված լինեն իրենց օրվա ընթացքում և բնականաբար եւ վարձատրվեն, թե վարձատրվելու դեպքում արդեն իսկ հանձնուկների քանակը կպակասի, քանի որ կարողանան գնումներ իրենք իրենց համար կատարել նույն մեր կրպակներից, և նաև զբաղված կլինեն ավելի լավ աշխատանքով և չեն իրենց ժամանակը չեն վատնի ինչ-որ վատ արարքների մասին մտածելու կամ ինչ-որ նույն քրական ենթամշակույթը զարգացնելու քրեական հիմնարկներում։ Այսինքն եթե իհարկե զբաղվածություն առաջարկի պետությունը, դժվար թե դատապարտյալները հրաժարվեն, կարծես թե աշխատանք չկա, այսինքն գործազրկությունը հենց ազատ մարդկանց համար է խնդիր, կարծում այնտեղ Օրենս դրորեն որոշակի սահմանափակումներ կան, նորից նշեմ, որ քրեական ծառայությունը ինքը չի կարող ներգրավել մասնավոր կազմակերպություններին։ Հիմնադրամի հետ համատեղ պետք է հիմա փորձենք այդ ծրագրերը ներկայացնել։ Նաև նշեմ, որ քրեական ծառայության ներկայիս որդեգրած քաղաքականությամբ ասեմ, որ մենք բաց ենք, քրեական ծառայությունը բաց է և պատրաստական է ցանկացած վերասոցիալականացման նոված աշխատանքների կամ ծրագրերի ներդնմանը, գնահատմանը, և հնարավոր է, և եթե ներկայացվի արտադրության նախարարության և արտադրության նախարարության թույլտվությամբ, հնարավոր է և ներդրվի քրեական հիմնարկը, եթե հասարակական կազմակերպությունների կողմից ինչ-որ ծրագրեր ներկայացվեն, որոնք որ դրական գնահատվեն արտադրության նախարարության կողմից։ Շնորհակալություն, Տիկին Հովազյան, ձեզ ձայն գտան պարզապես, լսենք նաև պրոբացիայի ծառայության ներկայացուցիչ Նարինե Հարությունյանին, հասկանանք, որ դեպքերում է հնարավոր կիրառել այլընտրանքային պատժամիջոցների ինստիտուտը, ինչ պատկեր է այդ առումով, համեցեք։ Շնորհակալություն հրավերի համար։ Նշեմ, որ պրոբացիայի ծառայությունում են գտնվում այն շահառուները, ում նկատմամբ նշանակվել է այլընտրանքային պատիժները, ինչպես նաև պայմանական վաղաժամկետ ասացվածները։ Պրոբացիայի ծառայությունը ինքը նույնպես ակտիվ վերասոցիալականացման ծրագրեր է իրականացնում, քանի որ դրա կարիք կա, ինչը նաև նպաստում է կրնահանցագործության ռիսկի նվազմանը։ Ծառայությունը արդեն իսկ այս տարվանից համալրել է իր աշխատակազմը հոգեբաներով և սոցաշխատողներով, ովքեր ավելի նեղ մասնագիտացված են վերասոցիալականացման ծրագրերի իրականացմանը։ Դա շարունակվելու է նաև 2020 թվականին։ Պրոբացիայի ծառայությունը ինքը առանձնացրել է իր համար, այսպես ասած, 3 մոդուլներ, որոնք ուղղված են շահառուին տեղեկատվական աջակցություն և խորհրդատվություն տրամադրելու նրա գրագիտության բարձրացման մակարդակին և ինչպես նաև ընդհանուր զարգացվածությանը։ Այսինքն, մենք պետք է կարողանանք զբաղվածություն ապահովելու համար նաև մենք ինքներս որոշակի ծրագրերի շրջանակներում տանք հմտություններ, նեղ մասնագիտական ինչ-որ գիտելիքներ, որպեսզի շահառուն դիմելով զբաղվածության կենտրոնին արդեն իսկ ունենա համապատասխան որակավորումները։ Ակտիվ համագործակցում ենք հասարակական կազմակերպությունների հետ և ողջունում ենք նրանց մեզ հետ գործակցությունը, սակայն պրոբացիայի ծառայությունը ինքը նույնպես իր ուժերի սահմանում կազմակերպում է համապատասխան միջոցառումները։ Մեզ տեղ ենք տալիս նաև սոցիալ մշակութային միջոցառումներին, որը օգնում է օգտագործելու իրեն ժամանակը։ Նաև ընթացքում է դա մի քանի անգամ նշվեց համագործակցության այն խնդիրները, որոնք վերակատարված անձինք կարող են ունենալ ազատությունից հետո աշխատանքի դիմելիս կամ պետության իրավունքը իրացնելիս։ Ուղղակի ես դեպքում ցանկանայի նշել, որ սովորաբար երբ խոսում ենք քրեակատարողական հիմնարկների խնդիրների մասին, տպավորություն է ստեղծվում, թե ճիշտը այն է, որ քրեակ դարձնենք լակ ուղղել բացթողումների առումով արտադրության նախարարությանը, բայց այս մոտեցումը սխալ է, որովհետև նախարարության վրա
որովհետև այն խնդիրները, որոնց հետագայում ադապտացված անձինք բախվում են, հաջողեն և վերաբերում են հասարակական կյանքի գրեթե բոլոր ոլորտներին, դա կլինի աշխատանք, կրթություն և այլն և այլն։ Այս առումով նաև հիմնական խնդիրներից մեկը, որ արձանագրել ենք, այն է, որ մենք ինստիտուցիոնալ առումով չունենք գերատեսչությունների միջև համագործակցության մեխանիզմ։ Իհարկե կա զբաղվածության պետական ծրագիրը, որի շրջանակներում ազատազրկման վայրերից վերադարձած անձինք ներառվում են որպես շահառուներ, ՊՕԱԿ-ը մասնավոր դեպքերում, հա, անհատական դեպքերում հնարավոր է աջակցություն ցուցաբերի այն անձանց, ովքեր որ իրենց միջոցով կրթություն են ստացել և ազատության մեջ որոշակի աջակցություն ցուցաբերվի, բայց ավելիս որ մեխանիզմ համագործակցության և ուղղորդման, որպես այդպիսին չկա, բայց նաև դիտարկումները ցույց են տալիս, որ անձի արդյունավետ վերասոցիալականացումը ապահովելու համար անհրաժեշտ է, որպեսզի այն ծառայությունները, որոնք ապահովում են քրեակատարողական հիմնարկներում, ապահովի դրանց շարունակականությունը նաև ազատազրկումից հետո, որովհետև այդ ծառայությունների շարունակականությունը չապահովելը ուղղակիորեն ձախողում է անձի վերասոցիալականացումը, իսկ այդ ծառայությունները միայն զբաղվածությանը և կրթությանը չեն վերաբերում, վերաբերում են սոցիալական տարբեր ծառայություններին, հոգեբանական ծառայություններին, առողջապահական ծառայություններին, կատարանով ապահովելուն։ Այսինքն այս դեպքում մենք խնդրի մի մասը լուծում ենք այն մասը, որը վերաբերում է արդարադատության նախարարությանը, բայց մյուս դեպքերում, շատ դեպքերում նաև գերատեսչություններին համագործակցության բերելը մի փոքր դժվար է լինում, որովհետև օրինակ կարող են հիմնավորել, որ դեր քրեակատարողական հիմնարկն է, ազատազրկված անձինք են, մեզ չեն վերաբերում։ Այսինքն այստեղ շատ աշխատանքներ կա անելու, նաև այդ կարծումը ձևավորելու, որ անձի խնդիրը հասարակության մեջ, եթե վերաբերում է տվյալ անձի իրավունքի իրացմանը, որևէ վերաբերում է հավասարապես բոլոր գերատեսչություններին։ Այս առումով բնականաբար ավելի խորը համագործակցություններ պետք է լինեն։ Նաև իհարկե շատ կարևոր է, որպեսզի այդ ծառայությունների շարունակականությունը ապահովի նաև քրեակատարողական հիմնարկներում և օրինակ անձի կրթության իրավունքը չխախտվի այն դեպքում, երբ ինքը արմավիրից պիտի տեղափոխվի օրինակ Սևան քրեակատարողական հիմնարկ, այսինքն սա արդեն խնդիր է, որը թիրախավորվել է և որի մասին խոսում ենք։ Նաև իհարկե խնդիր է, որ խնդիր չէ, բայց շատ կարևոր է, որ հասարակական կազմակերպությունների նախաձեռնությամբ իրականացվում են ծրագրեր, բայց նաև հաջորդ փուլում պետությունը պիտի քայլ ձեռնարկի և ապահովի այդ ծրագրերի շարունակականությունը արդեն այն բազայի վրա, որը ստեղծել է հասարակական կազմակերպությունը, որովհետև եթե որևէ հասարակական կազմակերպություն դասընթացներ է կազմակերպել, նշանակում է, որ կան համապատասխան արդեն ուսումնական սենյակներ, օրինակ կա մշակված մոդուլ, որևէ դասընթացի, կա այդ դասընթացի հաջողված լինելու փորձը, և հաջորդ փուլում, երբ արդեն դրամաշտորը ավարտվում է, գոնե հաջողված փորձի շարունակությունը ապահովելու համար պետությունը դա պիտի վերցնի իր ֆինանսավորման ներքո և այդ փորձի հիման վրա փորձի ավելի ընդլայնել շրջանակները։ Ու նաև իհարկե շատ կարևոր է այդ կացարաններով և այլնով ապահովելու հարցը, ու այս առումով նաև անհրաժեշտություն կա, որպեսզի շատ ավելի խորը ուսումնասիրություններ տարվեն, խոսվեց իհարկե նաև որպես խնդիր, որը մենք բացահայտել ենք, քրեակատարողական հիմնարկը տալիս է այն անձանց թիվը, ովքեր ազատվել են քրեակատարողական հիմնարկներից։ Եթե անհրաժեշտություն լինում է, մենք հարցումներ ուղարկում են կրթության և գիտության նախարարությանը և իրենք պատասխանում են, թե կոնկրետ իրենց ծրագրերով քանի ազատազրկված անձ է մասնակցել, նույնը նաև զբաղվածության գործակալության դեպքում, եթե մենք հարցումով դիմում ենք, իրենք պատասխանում են, թե կոնկրետ իրենց ծրագրերին քանի անձ է դիմել, քանի անձի զբաղվածություն է ապահովել, ի դեպ նշեմ, որ բավականին քիչ են աշխատանքով տեղավորված անձինք այդ զբաղվածության պետական ծրագրի շրջանակներում, հարցման պատասխանները ցույց են տալիս, որ 16-18 թվականներին ընդամենը 3 անձ է տեղավորվել աշխատանքի։ Այսինքն խնդիրն է, բայց նաև եթե ուղղակի հնարավոր է այդ խնդիրը, որը որ արձանագրվել է, որպես այդպիսին վիճակագրություն ազատազրկված անձանց վերաբերյալ ավելի խորքային հետազոտություն, թե ի վերջո քանիսն է ընդգրկվել աշխատաշուկայում, քանիսը չի ընդգրկվել, քանիսը ինչ խնդիրներ է ունեցել ըստ սեռի, տարիքի, ինչու՞ չէ նաև վերասոցիալականացման վրա կարող է ազդեցություն ունենալ նաև այն հոդվածը, որով դատապարտվել է կամ
ազատազրկվել է։ Այսինքն մենք պետական ինստիտուցիոնալ մակարդակով ունենք ավելի խորը, ավելի համալիր այս խմբին առանձին շահառուխում դիտարկելու և ավելի խորքային վերլուծություններ անելու պակաս։ Հարց բարձրացեցիք, Տիկին Սարգսյանևս ամփոփելով մեր այսօրվա քննարկումը, իհարկե մի բան է թափված ջանքը և մի այլ բանը, թե այդ ջանքը ինչ արդյունք է տալիս, այսինքն բոլոր այս ոլորտների պատասխանատուները գուցե թե այսպես օրերով ժամերով աշխատում են խմբի կարգավորումներից, այդ արդյունքը վիճակագրությունը ցավոք ծրտի այնքան էլ մխիթարել չէ, հետաքրքիր է ձեր աշխատանքի արդյունավետության և համագործակցության որպես արդյունավետության գործի ինչպես է կիրառվում ամենը համագործակցության այլ ոլորտների հետ։ Շատ լավ, շնորհակալություն հարցադրման համար։ Եթե թույլ կտաք, ես մի փոքր ավելի հետ գնամ և գամ այն խնդրից, որ յուրաքանչյուր, քանի որ մեր մյուս գերատեսչության, բոլոր մյուս գերատեսչությունների ներկայացուցիչներն այստեղ չեն, ես կոռեկտ չեմ համարի նրանց անունից ներկայացնել այն ծրագրերը կամ գնահատել մեր միջև առկա համագործակցության արդյունավետությունը, ցածր է կամ բարձր է, կարծում եմ դա ռիվալ քննարկման առարկա է և կարող ենք հենց մեդիակենտրոնում այդպեսի մի քննարկում հետագայում արդեն կազմակերպել, բայց այն, որ յուրաքանչյուր գերատեսչության մակարդակում աշխատանքներ տարվում են, դա կարծում եմ միանշանակ է։ Այլ հարց է, թե ինչքան անով է արկա արդյունավետ կապ մի գերատեսչության և մյուս գերատեսչության միջով։ Ես համաձայն եմ, որ կարող է և հետադարձ կապի մասով խնդիր ունենանք, որովհետև յուրաքանչյուր գերատեսչություն նախ իր գործառույթների համար է պատասխանատու, դրանով է պայմանավորված, որ օրինակ արտահայտության նախարարությունը դուրս չի գալիս իր գործառույթների շրջանակից և չի մտնում օրինակ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության գործառույթների մեջ և գնահատում օրինակ նրա մոտ տեղի ունեցող իրավիճակը, բայց այն, որ երկու գերատեսչությունների մեջ պետք է կապը ավելի ինտենսիվ լինի, կարծում եմ դա փաստ է և մենք հետագայում արդեն նախատեսում ենք, որ բոլոր գերատեսչությունների միջև արդյունավետ կապի այդ արդյունավետությունը կարողանանք բարձրացնել։ Վիճակագրության մասին խոսվեց, ես լիովին համաձայն եմ, որ շատ ու շատ վիճակագրական տվյալներ ելնելով նաև վիճակագրական դասիչներից կարող են մեզ հնարավորություն չտալ, որպեսզի օբյեկտիվ պատկեր ունենանք։ Նույն այն թվերը, որ Տիկին Հովանեսյանը նշեց, գուցեև իրականությունը կարող է եւ մոտ լինել, բայց օբյեկտիվ ամբողջ իրականությունը չարտացոլել, որովհետեւ նաեւ զբաղվածության գործակալությունից նշվեց, որ անձիկ այո կարող են դիմել օրինակ զբաղվածության գործակալություն, գրանցվել որպես ազատություն ձգված վայրից այնտեղ դիմող անձ, բայց նույն այդ ազատազրկման վայրից դուրս եկած անձը կարող է առանց զբաղվածության գործակալության միջամտության անցնել այլ գործատուի մոտ աշխատանքի, եւ այս առումով արդեն մենք կարծում ենք փաստ է, որ օբյեկտիվ գուցե եւ ընդհանուր ցուցիչ, ընդհանուր ինչ որ մի ելակետ չունենանք այս տեսանկյունից, բայց այն, որ նախարարությունը պետք է մեծացնի կարծես թե իր վիճակագրական դասիչները, կարծում եմ եւս մի հանգամանք է, որ մենք համատեղ նաեւ քրեակատարողական ծառայության հետ արձանագրել ենք եւ մենք նախատեսում ենք, որ e-penitentiary համակարգ էլեկտրոնային կառավարման համակարգը երբ որ կունենանք, արդեն մոտ սեպտեմբեր ամսին վերջնական գործարկումը կունենանք, վիճակագրական դասիչները բավական լայն կլինեն եւ մենք հնարավորություն կունենանք արդեն ցանկացած ելակետային տվյալի հետ կապված կատարել մեր ցանկացած վերլուծությունը, եւ այս առումով օրինակ կարող ենք հասկանալ քրեակատարողական հիմնարկից դուրս եկած անձը արդյոք վերադարձել է քրեակատարողական հիմնարկ թե ոչ, որն է եղել օրինակ հանցագործության կատարման պատճառը, արդյոք նույն հանցագործության կատարման հիմքով է անձը հայտնվել քրեակատարողական հիմնարկի պատերից այս կողմ, այսինքն առկա է կրկնահանցագործություն, բայց նույն հանցագործության տեսակով թե ոչ, սա եւս կարծում եմ կարելի է ելակետային տվյալ համարել, որովհետեւ եթե անձի մոտ միևնույն հանցագործությունը բազմից է կրկնվում է, սա արդեն պետք է հասկանանք, թե խորքային ինչպիսի դրդապատճառների, կրիմինոգեն ինչպիսի ռիսկերի կարիքների հիման վրա է, որ անձը դիմել է տվյալ հանցագործության կատարմանը և կրկին հայտնվել քրեակատարողական հիմնարկում։ Վիճակագրական տվյալների մասով արդեն նշեցի, որ այս ուղղությամբ քալեր նախատեսում ենք ձեռնարկել և հուսով եմ, որ առաջիկայում մենք արդեն լիովին այլ դասակարգիչներով վիճակագրության մասին կխոսենք, որն ավելի մոտ կլինի օբյեկտիվ իրականությանը։ Քայլերի տեսանկյունից ես նաև կցանկանայի նշել, որ պետությունը նախ կառավարության կամքը կցանկանայի վերահաստատել այս ոլորտում տարբեր բարեփոխումների իրականացման համատեքստում, կարծում եմ բոլորդ համոզված եք, որ նոր կառավարություն ունի այդ քաղաքական կամք քրեակատարողական հիմնարկներում բարեփոխումներ իրականացնելու, արդեն իսկ մի շարք քայլերի մենք անդրադարձ կատարեցինք, մեկ այլ քայլ է օրինակ քրեական ենթամշակութի դեմ պայքարը, տեղյակ եք, որ քրեականացման ուղղված նախաձեռնությամբ ենք հանդես եկել, եւ նաեւ օրինակ սննդի մատակարարման
նման գործառույթը մասնավոր հատվածին պատվիրակելու այս նախաձեռնությամբ ենք հանդես եկել, որովհետև շատ կարևոր է պահման պայմանների բարելավումը քրեակատարողական հիմնարկներում, որպիսի դատապարտյալը հասկանա, որ քրեակատարողական հիմնարկներում, եթե պայմաններն առկա են, նպաստավոր են, որպիսի նա ներգրավի այս կամ այն զբաղվածության ծրագրերում, ապա կարծում եմ, որ այդ դեպքում տոկոսային մակարդակով ավելի բարձր ցուցանիշ կունենան։ Մեր մյուս բարեփոխումները ես չէի ցանկանա անջատ դիտարկել զբաղվածությունից, որովհետև մեկը գալիս է մյուսին լրացնելու, մյուսին օգնելու, որովհետև նույն քրեական ենթամշակույթի դեմ պայքարը չափազանց կարևոր է, այնտեղ գրված հատուկ կանոնների համաձայն օրինակ անձը կարող է չներգրավել այս կամ այն աշխատանքներում, բայց եթե մենք ունենանք այնպիսի մի իրավիճակ, որ դա արդեն հաղթահարված լինի, բնականաբար զբաղվածության տոկոսը այդ տեսանկյունից եւս աճ կգրանցի։ Եվ մի կարևոր շեշտադրում եւս կցանկանայի անել, չանադառնալով իհարկե մանրամասն որևէ բարեփոխման, կցանկանայի արձանագրենք բոլորս, որ պետությունը պատրաստական է իր սեփական ներուժով այս ոլորտում բարեփոխումներ կատարել։ Խնդիրն այն չէ, որ մենք դիմում ենք հասարակական կազմակերպությանը, որպեսզի նրանք մեզ օժանդակեն, եւ այդպիսով մեր բեռը պատասխանատվությունը կամ ցանկանում ենք իսել այս կամ այն հասարակական կազմակերպության կամ այս կամ այն միջազգային կազմակերպության հետ։ Հասարակական կազմակերպությունը, միջազգային կազմակերպությունները, մեր լավ գործընկերները գալիս են մեզ օգնելու, որպեսզի այն ամեն ինչ պետությունը չի կարողանում սեփական ներուժով իրականացնելու, լրացնելու այն բացերը, բայց սա չի նշանակում, որ պետությունը խուսափում է իր վրա դրած պարտականությունից եւ օրինակ իր վրա դրված պարտականությունը չի ցանկանում կատարել օրինակ 70 կամ 80%-ով եւ մնացած արդեն փոքր հատվածը միայն ապավինում է հասարակական կազմակերպություններին կամ միջազգային կազմակերպություններին։ Շնորհակալություն, որքան հասկացա, հասարակական կազմակերպությունների եւ նախարարության միջեւ համագործակցությունը ավելի արդյունավետ է, քան գերատեսչությունների միջեւ ընդհանուր։ Մեր ժամանակը ցավոք սրտի ավարտվեց, ուղղակի մեկ երկու բառ, եթե կարելի։ Ես չի եղել այդպեսի ավարտային, որ պետական կառույցների մեջ չկա համագործակցություն։ Ես կուզեի ասել, որ մենք ունենք մասնագիտացված ծառայությունների խնդիր, եւ տարբեր գերատեսչություններ կամ տարբեր ծառայությունների մեջ անհրաժեշտ է այս խմբի հետ աշխատանքի կարողությունների զարգացման անհրաժեշտություն, որովհետեւ շատ սպეციფიկ խումբ է, նույն զբաղվածության ծառայությունը կամ սոցիալական աշխատողները, դեպքվարողները։ Ուզում եմ ասել, որ ոչ թե խնդիրը համագործակցության պակասի կամ ձևաչափի մեջ է կամ կառուցակարգերի բացակայության, ավելի խնդիրը դնենք, որ ամեն խոցելի խումբ ունի իր հետ աշխատանքի յուրահատկություններ, եւ մենք խնդիր ունենք ընդհանուր զգայունացնել դաշտը եւ դաշտ արդարադատչան նախարարության խնդրի ներքո գտնվելով, բայց զգայունացնենք նաեւ բոլոր են թիմերին, անձնակազմերին կամ ծառայություններին, որոնք կյանքի ինչ-որ մի փուլում անձին կդիմում են այդ խնդիրը, կարծում եմ ծառայությունների եւ մասնագիտացված անձնակազմերի միջեւ է։ Այս նոտա է, որովհետեւ մենք իսկապես տեսնում ենք, որ գերատեսչական համենայն դեպս վերջին մեր հաջողությունը կրթության եւ գիտության եւ սպորտի մշակույթի նախարարության հետ ցույց է տալիս, որ մենք հաջողել ենք 5 տարի չլուծված խնդիրը լուծելու, եւ այսօր յուրաքանչյուր երեխա իրացնում է իր հանրակրթության իրավունք, սա հաջողության օրինակ է, պետք է նշել։ Շնորհակալություն, որպես ապոփում շատ համառոց Տիկին Հովանեսյան։ Որպես ամփոփում ուղղակի հասարակական կազմակերպությանը, քաղաքացիական հասարակության դիրքերից կուզեի ասել, որ մենք չենք գալիս վերցնելու պետական գործառույթները, մեր խնդիրն է մշտապիտ արգել, ավելի այսպես ասած արդյունավետ միջամտության տարբերակներ ունենալ այն հարցում, թե պետությունը ինչքանով է պրակտիկայում իրականացնում իր գործառույթները, արձանագրել խնդիրները եւ տարբեր ձևաչափերով բարձրաձայնել։ Այսինքն կոնկրետ ես որպես քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ հանդես եմ գալիս այս դիրքերից, բայց իհարկե չենք մոռանում նաեւ կարևոր կոնտեքստները գործունեության, եւ արձանագրում ենք, որ այո, այժմ նաև մենք ենք արձանագրում, քաղաքացիական հասարակությունն է արձանագրում, որ կա քաղաքական կամք, ինչը քաղաքացիական հասարակության արդեն աշխատանքի արդյունքները ավելի շոշափելի է դարձնում եւ տեսանելի է դարձնում։ Այս առումով նաև իմ շնորհակալությունն եմ հայտնում եւ ակնկալում ենք բնականաբար ավելի ընդգրկուն եւ ավելի ծավալով համագործակցություններ։ Շնորհակալություն ձեր կատարած աշխատանքի համար, իրոք ոլորտը խնդիրը չափազանց զգայուն է, եւ բոլորի արդյունավետ եւ սրտացավ աշխատանքը թերևս կնպաստի որոշ առումով գոնե
ազատազրկված անձանց իրավունքների պաշտպանությանը։ Շնորհակալություն բոլորին, հիշեցնեմ, որ մեզակենտրոնում հանրային քննարկում էր ազատազրկված անձանց վերասոցիալականացման հնարավորությունները և հեռանկարները Հայաստանում թեմայով, և մեր բանախոսներն են Հայաստանում ԱՄՆ դեսպանատան դրամաշնորհների մասնագետ Անդրանիկ Մանուկյանը, իրավական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Նարէ Հովհաննիսյանը, Արտահայտչության նախարարության հակակոռուպցիոն և քրեական-դրողական քաղաքականության մշակման վարչի ծառայության պետ Ալֆի Սարգսյանը, Պրովինցիայի ծառայության ավագ մասնագետ Նարինե Հարությունյանը, Զբաղվածության պետական գործակալության տեղեկատվության ապահովման բաժնի գլխավոր մասնագետ Լիզա Ղիասյանը, Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից Վահե Հարությունյանը, Իրավական կրթության և քրեական-դրողական ծրագրերի իրականացման կենտրոն ՊՈԱԿ-ի ներկայացուցիչ Գայանե Հովակիմյանը և Հայաստանի Հանրապետության Արտադրության Քրեական-Դրողական Ծառայության շտաբի պետ Ռուբեն Դարբինյանը, բոլորին շնորհակալություն և հաջող օր, աշխատանքային օր։